Ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանությունն առավել արդյունավետ դարձնելու նոր գործիքակազմ է ներդրվում։ Կառավարությունն ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում լրացումներ է առաջարկում։ Գործող օրենքով բռնության զոհերին պաշտպանելու երկու խումբ գործիքակազմ կա։ Մեկը անհետաձգելի միջամտությունն է, որը իրականացնում է ոստիկանության ծառայողն անմիջապես, մյուսը դատարանի կայացրած պաշտպանական որոշումներն են։ Անհետաձգելի պաշտպանության մասին ըստեյության, այսինքն միջամտության որոշումները միտված են նրան, որ շատ ավելի ինտենսիվ միջամտություն ենթադրող դեպքերի ժամանակ մենք կարողանանք արագ արձագանքել այս դեպքերին և ոստիկանության ծառայողը կայացնի մինչև 20 օր տևողությամբ ըստեյության անհետաձգելի միջամտության որոշում, որպեսզի կարողանանք տարբեր միջադեպերից խուսափել։ Փոխնախարարի խոսքով փոփոխություններով ընտանիքում բռնություն գործադրած անձին հարկադրվում է անհապաղ հեռանալ ընտանիքում բռնության ենթարկվածի բնակության տարածքից և արգելել նրան վերադառնալ մինչև որոշմամբ սահմանված ժամկետը լրանալը։ Բռնարարին արգելվում է մոտենալ բռնության ենթարկվածին և նրա խնամքի տակ գտնվող անձանց։ Ժազգային նաև փորձը հաշվի առնելով և նաև մեր ինչու ոչ արդեն իսկ ներպետական փորձը հաշվի առնելով, որովհետև 23 թվականի արդեն հունվարի 1-ից ուժի մեջ են մտել տնային կալանքի վարչական հսկողություն խափանամիջոցների կիրառման համար էլեկտրոնային հսկողության միջոցների կիրառմանը վերաբերող դրույթները, և այս տրամաբանությամբ հենց կառավարությունն առաջարկում է այս երկու որոշումների կիրառումը ապահովել նաև էլեկտրոնային հսկողության միջոցների կիրառմամբ։ Արփինե Սարգսյանի գնահատմամբ էլեկտրոնային հսկողության նոր համակարգի ներդրումը կարող է արդյունավետ լինել ընտանիքում բռնության կանխարգելման և զոհերի պաշտպանության տեսանկյունից։ Ըստ նրա, նախնական հաշվարկով հատուկ հսկողության 200 ձեռնաշղթայի ձեռքբերման համար կպահանջվի մոտ 560 միլիոն դրամ։ Հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանն էլ ողջունեց, որ ընտանեկան բռնության ցուցանիշների մտահոգիչ աճին զուգահեռ իրականացվում են կանխարգելիչ քայլեր։ Միաժամանակ կարևորեց մարդու անձնական տվյալների պահպանությունն ու պաշտպանությունը։ Չի նախատեսվում մեխանիզմ անհետաձգելի միջամտության որոշ որոշման կամ պաշտպանական որոշման վերացման պարագայում էլեկտրոնային միջոցների միջոցով կոնկրետ անձի վերաբերյալ հավաքագրված տվյալները ինչ պետք է արվեն, արդյոք դրանք ենթակա են ոչնչացման։ Փոխնախարարը նկատեց, կարգավորման միջազգային կոնվենցիաների որևէ դրույթ չի խախտվում։ Գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովում էլ քննարկվեց Հայաստանի ու Չինաստանի կառավարության միջև տեխնիկատնտեսական գործունեության մասին համաձայնագիրը վավերացնելու հարցը։ Փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանը նշեց, որ երկու երկրների միջև ձևավորված է քաղաքական երկխոսության բարձր մակարդակ, ինչի մասին են վկայում նաև պարբերաբար կազմակերպվող երկկողմ բարձրաստիճանայցերը։ Ըստ նրա, դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր Հայաստանի և Չինաստանի միջև կնքվել է տասնյակ համաձայնագրեր, հուշագրեր և ստորագրվել արձանագրություններ։ Հայաստանին կտրամադրի 100 միլիոն չինական յուանի չափով անհատույց օգնություն Հայաստանի հանրային հեռուստատեսության համար հեռարձակման դահլիճի նախագծի համար և այդ թվում նաև այլ փոխհամաձայնեցված այլ նախագծերի քննարկման և իրականացման համար։ Գլխադասային հանձնաժողովների եզրակացությունը նախագծերին դրական է, դրանք ընդգրկվեցին ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգ։ Անի Օհանյան, Լուրեր։